Չինաստանում տեղի ունեցած ածխահանքի պայթյունի հետևանքով 19 մարդ է մահացել եւս 28-ը փակվել է ածխահանքում։ Դեպքը տեղի ունեցել Սիչուան նահանգում, պայթյունի պահին հանքում 150 աշխատող է եղել։ Նախնական տվյալով գազի արտահոսք է տեղի ունեցել։ Հեղական լրատվամիջոցների հաղորդմամբ փրկարարներին հաջողվել է դուրս բերել 100 հանքափորի, նրանց բժշկական օգնություն են ցուցաբերել։ Կատարվածի առնչությամբ հետաքննություն է անցկացվում։ Նմանվթարներ Չինաստանում հաճախակի են գրանցվում, դրանց հիմնական պատճառը անվտանգության վատ պայմաններն են։